մոռացած է։ Շատ կոշտ արձագանքեց, րոպեներ առաջ Տարոն Չախոյանը սրիկա անվանել եւ ոչ մի արձագանք ոչ Ռուբեն Ռուբինյանի կողմից եւ ոչ էլ կարծես թե ձեր կողմից։ Ուզում ենք հասկանալ, միայն Էդգար Ղազարյանի վրա է պրոյեկտվում այդ բարեկրթության սահմանները։ Իր ելույթում սրիկա բառը անվանեց, Էդգար Ղազարյանն էլ երեկ սրիկայություն էր անվանել իրենց արածը։ Շատ լավ։ Ելույթները դեռ առջևում են, այսօր հետաքրքիր է լինելու։ Պարոն Կարապետյան, ձեր նկատմամբ քննադատություն կա, որ դուք երեկ չեք պաշտպանել ձեր թիմակցին։ Հետահայաց ձեր տեսակետը ուժի մեջ մնում է։ Մեջքով կանգնել, Դե դրա համար խնդրում եմ կանգնել, մի քանի հարց Մեծ ընդմիջման ժամանակ, մեծ ընդմիջման ժամանակ կպատասխանեմ։ 1:30, բոլոր հարցերին կպատասխանեմ։ Ճեպազրույցով եք հանդիպել։ 1:30 կամ 3:30 կանենք։ Դե 3:30 Կանենք անպայման, այսօր անպայման հարցին կանդրադառնանք։ 1:30։ Տեսնենք մի հատ։ Բայց որոշում ունեք, պարոն Աբրամյան։ Եթե խմբակցության նիստը 1:30-ի շուտ ավարտենք, մեծ ընդմիջմանը, եթե չէ, 3:30։ 4-ին, այո։ Պարոն Ղազարյան, հարց որպես այդպեսին չի քննարկվում, չէ՞։ Ներողացեք, պարոն Ղազարյան։ Պարոն Կարապետյանն ասաց, որ կեսօրին ինքը լրացուցիչ հարցեր Միայն դուք եք այս իրավիճակի, նաև իրավիճակի մասնակիցներից մեկն էլ դուք եք, էլի, ձեզ էլ հարցեր ունենք։ Դուք, օրինակ, նեղացած եք ձեր խմբակցությունից, Ինչի համար որ ձեզ նեղանում, չեն չէ՞, պաշտպանում։ ոչ չեն պաշտպանել։ Ինչով է Ամեն ինչով, ամեն ինչով։